3+3 հարթակը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հնարավոր պայմանագրի ստորագրման հարցով զբաղվելու հայտ չի ներկայացրել։ Հայտարարում է իշխանական պատգամավոր Գուրգեն Արսենյանը, խիստ արդյունավետ գնահատելով այդ հարթակում Հայաստանի մասնակցությամբ առաջին հանդիպումը։ Միաժամանակ ընդգծում է, պաշտոնական Երևանի համար էական չէ, թե խաղաղության հնարավոր պայմանագիրը որ հարթակում կստորագրվի։ Այն, որ 3+3 ձևաչափը երբեք չի եղել հակամարտությունների կարգավորման հարթակ, հայտարարում են նաև Բաքվից։ Չնայած սրան, Թեհրանում 3 ոչ պաշտոնական շփում են ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները։ Ես կարծում եմ, որ այդ հարթակը խաղաղության պայմանագրի կնքման մասով, հա, հայտ չի ներկայացրել ինքը նմանատիպ։ Չկա այդ հայտը եւ կարծում եմ, որ խաղաղության վերադառնում եմ իմ ասած նախորդ մտքին, որ խաղաղության պայմանագրի բովանդակության վերջնական, ասենք, համաձայնեցումից հետո, երբ որ երկու կողմն էլ համաձայն կլեն տեքստին, ամենակարևորը չի, թե որտեղ դա կստորագրվի։ Թեև Բաքուն տարբեր պատճառաբանություններով, նաև Ֆրանսիայի միջնորդական ջանքերը մեղմ ասած կասկածի տակ դնելով բոյկոտեց հոկտեմբերի 5-ին Գրանադայում տեղի ունեցած հանդիպումը, Երևանից իշխող ուժի տարբեր ներկայացուցիչներ շարունակում են պնդել, թե խաղաղության բանակցությունների համար կարևոր է ոչ թե հարթակը, այլ հայկական կողմի օրակարգը։ Այս դեպքում ընդունելի են բոլոր ձևաչափերը, այդ թվում 3+3-ը։ Եվ մինչ ադրբեջանական կողմը վերջին շրջանում խոսում է խաղաղության բանակցությունները տարածաշրջանային ձևաչափերում շարունակելու մասին, քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Գուրգեն Արսենյանը չի կարևորում անգամ այն, թե որ մայրաքաղաքում փաստաթուղթը կստորագրվի։ Ավելին, մտածել է, թե ինչ կարելի է անել, որպեսզի այդ գործընթացում որևէ միջնորդի վարկանիշ չտուժի։ Նույնիսկ նրա համար, որպեսզի մեր բոլոր գործընկերներին մենք հնարավորություն տանք իրենց միջազգային հեղինակությունը բարձրացնելու, մենք կարանք ստորագրենք մի քանի հարթակում, օրինակի համար։ Կարանք, ասենք, նոու-հաու եմ ասում, վերցնում ենք ու ասենք, խաղաղության պայմանագրի ստորագրում ենք 3 հարթակում, օրինակի համար։ Նույն տեքստը կամ պարաֆին ասում ենք մի տեղում, ստորագրում ենք մի տեղում, վերջնական հայտարարություն անում ենք, միայն ոչ մեկի բոլորին էլ բան անել, ասենք, հա, բոլորին էլ կոմպլիմենտ անել։ Եվ մինչ իշխանական ներկայացուցիչը երեկվա հանդիպումը գնահատում է դրական, համարելով, որ սահմանակից երկրները միասին պետք է քննարկեն առկա խնդիրները, ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը հարց է հնչեցնում. Եթե այդ հանդիպումից հետո ընդունված համատեղ հայտարարությամբ կարևորվում են նաև ինքնիշխանության հարգման և տարածքային ամբողջականության սկզբունքները, արդյոք ադրբեջանական զորքերը դուրս են բերվելու Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Ադրբեջանը, որը այդ հայտարարությունը ընդունում է, երեկ եթե ընդունել է, այսօր պետք է արդեն իր օկուպացիոն զորքերը հաներ Գեղարքունիքի մարզից, Վարզորի մարզից եւ Սյունիքի մարզից։ Բայց Ադրբեջանը մի կողմից ընդունելով նման հայտարարություն, մյուս կողմից Հայաստանում պայելով իր օկուպացիոն զորքը, հստակ ուղեր ցեղում, որ ինքը որևէ դեպքում խաղաղության գնալու ցանկություն չունի, եթե այդ խաղաղության, այսպես կոչ խաղաղությունը չակրտների մեջ եմ ասում, եթե այդ խաղաղության համաձայնագիրը չլինի Հայաստանի կապիտուլյացիայի հայտարարություն։ Հայաստանի արտգործնախարարը տարածաշրջանային այդ հարթակի իր ելույթում ուղիղ չխոսեց ադրբեջանական զորքերի դուրսբերման անհրաժեշտության մասին։ Փոխարենը շեշտեց, ապագայի ծրագրերը հնարավոր չի լինի կյանքի կոչել, եթե տարածաշրջանային համակեցության միջազգային իրավունքով սահմանված կարմիր գծերը չհարգվեն բոլորի կողմից։ Որպես ուղենիշ, Միրզոյանը նշեց, ուժի և ուժի սպառնալիքի կիրառման բացառումը պետությունների տարածքային ամբողջականության, ինքնիշխանության սահմանների անկախտելիության սկզբունքները։ Հայաստանի արտգործնախարարը նաև վկայակոչեց 2021 թվականի դեկտեմբերին կայացած հանդիպման ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունն առայն, որ այս խորհրդակցությունները չեն վերածվելու հակամարտությունների քննարկման հարթակի, այլ առավելապես կենտրոնանալու են համատեղ տնտեսական և զարգացման օրակարգերի վրա։ Հարթակի անդամներից Թուրքիայի և Ադրբեջանի հետ առանց հարաբերությունների կարգավորման ինչ համագործակցության մասին է խոսվում, պարզ չէ։ Ավելի արդյունավետ հարթակ ես չեմ կարողանում պատկերացնել, որովհետև պրոբլեմների վերաբերյալ, ասենք, գեներացիանել, որ պրոբլեմները շատանան, դա, ասենք, մի խնդիր է, եւ պրոբլեմների վերաբերյալ հանդիպել, քննարկել, թեկուզ բարդ խոսակցություն ունենալ, այդ բարդ խոսակցության արդյունքում գալ, հասնել դրական որևէ լուծման, դա այլ խնդիր է։
3 plus 3 ձևաչափով հանդիպումը 3 ևս անցավ առանց Վրաստանի մասնակցության։ Ինչպես նախորդ, այնպես էլ այս անգամ այդ երկիրը հրաժարվեց Ռուսաստանի հետ նույն հարթակում բանակցություններից, քանի դեռ ռուսական զորքերը դուրս չեն բերվել Աբխազիայից և Հարավային Օսիայից։ Կողմերը 3 կարևորել են հարթակի պարբերական հանդիպումները և պայմանավորվել, որ հաջորդ հանդիպումը կկայանա Թուրքիայում։ Ժամկետներ, սակայն, չեն նշվում, իսկ առջևում Բրյուսելյան հանդիպումն է, որին մասնակցելու իր պատրաստակամության մասին առայժմ բարձրաձայնել է միայն հայկական կողմը։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը և առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը և պաշտոնը պահպանվում են մինչև աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ մեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր և ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։